Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստական հերթական թողարկումն է բարեկցի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 23-րդ նիստը։ Ադրբեջանի պատասխան Արևմտյան Հայաստանի ՄԱԿ-ի շրջանակները։ ՄԱԿ-ը պետք է փակվեն պահանջատա դարձակիր բոլոր հայ փանտագիաներում մինչև COP29-ը Փոլ Փոլման։ Երևանի և ՊԱԿ-ի միջև համաձայնությունը հնարավոր է, բայց կողմերը պետք է գնան ձանը փոխիջումներով ԱՄՆ-ի հետ քարտուղարություն։ Արցախի եզակի խաչքարի մասին հայկական ազգային հակոստը մշակույթի ավանդույթների սովորույթները տարածվեց փառատոնին ատել։ Բրոնզե մեդալները գենսաբանության միջազգային օլիմպիադային։ 15 հուլիս տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի երթական նիստը նիստին բացման խոսքով ելույթ է ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան։ Հանխոսած է բնիկ ժողովուրդների իրավունքներով պաշտպանության մասին, ադարձած է Արցախի ԵՄՌ-ի տեղահանված բնիկ արցախայերու իրավունքներով պաշտպան դիմում փողոքներուն, որոնք ներգրավված էին ՄԱԿ-ի գիտաժողովներու ատեն դատապարտելով ՊԱԿ-ին արցախայերու նկատմամբ իրականացված բռնի տեղահանման կատարած վայրագություններու և ցեղասպան գործողություններուն համար։ Նախագահ Լիդիա Մարկոսյան մեկ անգամ ևս հիշեցուցած է ՄԱԿ-ին մեջ իրենց երեկելույթներու մասին, մասնավորապես շեշտելով այն փաստը, որ պետք է աշխատենք մեր բնիկների լեզվի պահպանման ուղղությամբ, քանի արևմտահայերեն լուրջ վտանգին տակ են։ Ժնևի մեջ տեղ ունեցող բնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստին ՊԱԿ-ի ներկայացուցիչը պատասխանած Արևմտյան Հայաստանի պատվիրակության անոր խոսքով Արևմտյան Հայաստանի հայերը գոչվող կառույցն իբրև շարունակաբար գճարաշահի այս կարևոր հարթակը քաղաքական նպատակներու համար, աջակցելով ապօրինի բռնազավթումի և անջատողականության, ինչը բացարձակապես անընդունելի է։ Արևմտյան Հայաստան կանվանն է անհայտ կառույց և կնշե, որ այդ կառույցը ներկայացնող անձի իբր կօգտագործել է հերթական իրենց երկրին թեմ տարածելով ապատեղեկատվության զրբարդիչ հայտարարություններ։ Շարունակելով ելույթն ասաց է, որ ոչ այս կառույցը, ոչ այլ հայտարարությունը կապ չունի բնիկ ժողովուրդներու հետ, կասկածին տակ կտնի այն, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմինե Աբրամյան Արևմտյան Հայաստանի ղեկավարներն են։ ԿՊՆԴ-ի թե իբրև օտարերկրյա գործակալներ են ես փրկայերու կողմեն, ովքեր գխաթարեն խաղաղության նորակարգին կառուցումը դատաշրջանին մեջ։ Հատվածին շարունակությունը կնարկարծվեր Սնյդիվինգայքը։ ՊԱԿ-ն երկիր մնա, որ չի հարգեր մարդու իրավունքներն ու միջազգային իրավունքը, այդ երկիրը 100 միավոր են ընդամենի 7 ողորմելի միավոր ունեն Freedom House կազմակերպության կողմեն։ Իր հոդվածի մեջ ասանք է արտահայտված ՄԱԿ-ին Global Compact պայմանագրի նախկին փոխնախագահ Փոլ Փոլման։ Հոդվածը հրապարակված է Բրիտանական Express պարբերականին, մեծ անշած է, որ 2003 հենի վեր, երբ Իլհամ Ալիևի հորեն ժառանգած է նախագահի Նաթորը, այդ երկիր մեջ կոռուպցիան առավել ձախկեց քաղաքացիական ազատությունները ոչնչացվեցան և քաղաքական ընդդիմությունը ճախճախվեց հաշ թողնելով ազատ արտահայտման կամ քաղաքացիական ակտիվության որևէ հնարավորություն։ Լրակողները գենթագրին հետապնդման շանտաժի և գաշարելու փորձերու, եթե կթիմադրեն, ապա կհայտնվին փանդին մեջ։ Անոնք, ովքեր գլքեն երկիր, անոնց ընտանիքներին գենթագրին հալածանքներու կրած է հոդվածի մեջ։ Գշարունակյա 10 ամիս դեպաս լիակատաշ ճափակում են յետքին, չնայած հետևանքով տեղի փնակչությանը զրկված է սնունդեն, վարելիքեն և առաջին անհրաժեշտության բժշկական պարագաներ են։ ՊԱԿ-ն ստի բազա ավելի քան 100 000 հայ ու լիքի իրենց տունները, շատերն անվանած են ցեղասպանություն։ Հոդվածի շարունակությունը կնարկարծվեց Սամյաթիվին գայքը։ Արևելյան Հայաստանը ՊԱԿ-ում մեծացած են գրանցած երկար ճանապարհանցած խաղաղության պայմանագրին գնքման հարցին մեջ հայտարարած Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետքարտուղարին խոսնակ Մեթյու Միլլեր և հավելած, որ Վաշինգտոնը կշարունակի հորդորել կողմերու խաղաղության պայմանագրին գնքման հարցին մեջ։ Երկու երկրներու միջև խաղաղության պայմանագիրը շատ մեծ նշանակություն կունենա այդ երկրներուն համար, անմեծ նշանակություն կունենա դատաշրջանի խաղաղության, գայունության, դատաշրջանի անվտանգության համար։ Մենք իրոք կարծենք, որ համաձայնությունը հնարավոր է, բայց այն կպահանջա երկու կողմերուն գադարիլ բարդ ընտրություններ և քնարած ձանր փոխզիջումներու ընդգծած է այն։ Միլլեր հայտնած է, որ Վաշինգտոնի մեջ կողմերն արձանագրած են առաջընթաց, սակայն հրաժարված են դրամադրել որևէ մանրամասներ։ Մենք դեռ համաձայնություն չունենք և չենք հալ պատրաստվի հանգստանալ մինչև չհասնեն գադոր, եզրափակած է Միլլեր։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ կփորձի միջազգային հարության հիշեցնել, որ միջազգային թաշնագիրն արդեն գա, ածսևրին թաշնագիրն է։ Արցախի մշակութային ժառանգության շրջակում անկախ ակադեմիական հարթակը կներգրավի Արցախի խաչքարային պատկերականդակին եզակի թրսևորում հայ խաչքարային մշակույթին մեջ։ Անգրեգասնե մահկանացուներուն անոնց հիմնական զբաղմունքը ակնկալիքները անմահության մասին ժողովրդական պատկերացումները։ Բազմաթիվ գերբաներու մեջ և թեմաներու մեջ առանձնակի կարևորություն ունեն ռազմիկին գերբարը և գրվին թեման, թե երբ է սկիզբ առած ատու շաքրավ թրսևորումը, մինչև վերջ պարզված չէ։
Ռազմիկներու պատկերական դակնեգրով խաչքարային արձանագրություններն թաթելով կարելի է ատոնց ամենահավանական սկիզբը համարել 12-րդ դարին Գեսեր եւ Արցախին իշխանություններ համար պայքար էին սկսած երկրամասին հաստատակրման համար։ Մոտ 3 տարի առաջ Բդրեցի քյուղի անտառներում մեջ հայտնաբերված է խաչքարմը, որն ամենայն հավանականությամբ նման խաչքարի առաջնագներն է։ Հարթակը կնշել, որ խաչքարն արձանագրություն չունի եւ անորոշ մոդավոր ժամանակին մասին կրնան թաթել ելնելով ծավալային լուծում են հոլինվածքին առանձին փաղադիշներու պատկերագրական առանձնահատկություններ են եւ քանդակին տեխնիկական կատարում են։ Իր պարտությամբ առանձնանան եւ պատկերական դակը պատկերված են Հեծալին հաուսը գլխարկը մանրամասնված են թեմքը ծիասարքը թամբը։ Մեր կասած թուրքի եւ գոտուն ամրացած պատյան ավելի ենթադրելի են թվարկված մարամասների հիմքու դան խաչքարը վերագրել 11-րդ դարին ամենավերին սահման համարելով 12-րդ դարին սկիզբը։ Բայց այս պարզ ու սխեմատիկ ներկայացումը իականացված է հստակառուցվածքով վարթյակ խաչի գոտուն ականթազարդեր խորանի վերնակյունելի շնող ողկույզներ ջշգերիտ ու իլանդավոր քանդակ հատկություններ առանց այն համայնքը հաղորդեն այս եզակի խաչքարին։ Անցկացվելու է Դարաս Ֆեստ 6-րդ փառատոնը նպատակահանրության շրջանակին հայկական ազգային հագուստ մշակույթ ավանդույթներն ու սովորույթները ներգրավելն է։ Միջոցառման առաջին հատվածը կնախատեսի ցուցահանդես, վաճառ, գալեստագործ, վարպետներու, թանկարաներու, հայկական արտադրանքների գրասնող ընկերությունների մասնակցությամբ։ Ընթացքը կանցկացվի ազգային խաղերի ցուցակրթական եւ ժամացային ծրագրի ներերեկային ցուցադրություններ ներգրավելով երիտասարդ դիզայներներուն հավաքածուները։ Փառատոնի երկրորդ մասը գլա ազգային հագուստ ցուցադրությունը ժամանակակից մատուցմամբ ցուցադրվեն դերի համշակութային կենտրոնին դեղացի եւ միջազգային դիզայներների տարազային եւ հայկական զարդանախշերու քրոգանախշերու փաղադիշ պարունակող հագուստներու անհատական հավաքածուները։ Փառատոնի ողջ ընթացքը գլա նաեւ հայկական ավանդական երկբարին համույթները։ Արևելյան Հայաստանի թիմը 2 բրոնզե մեդալ է նվաճած կենսաբանության 35-րդ միջազգային օլիմպիադային մեջ, որին 7-ին 14 հուլիս անցկացված է Ղազախստանի մայրաքաղաք Սաստանային մեջ։ Օլիմպիադայի մասնակցած 61 երկրի 305 ներգացուցիչ մեր թիմը ներգացված են Կամունի Աբրահամյան, Դաթև Սիմոնյան, Հակոբ Փերխյան եւ Ռուբիկ Կարաբեդյան։ Բրոնզե մեդալներու է արժանացած Դաթև Սիմոնյան եւ Հակոբ Փերխանյան օլիմպիադայի 7 հորերուն ցածկ մասնակիցները գադարած են երկու տեսական առաջադրանքներ եւ 4 փորձարարական աշխատանքներ։ Գենսաքիմիա, մոլեկուլային գենսափանություն, գենսաինֆորմատիկա, կենդանիներու անատոմիա եւ ֆիզիոլոգիա ուղղություններու մեջ։ Այսօրվան համարյասքանը մացեք, բարյավ։